Մենք այսքան տարվա ընթացքում առաջին անգամ լսեցինք Շամի երկրի ղեկավարի վերանից, որ Հայաստանի իշխանությունները ճանաչել են Արցախը Ադրբեջանի կազմում։ Թերևս սա էր ամենացավալին և ի պատասխան դրան խոսվեց ամեն ինչի մասին, բայց դրան անդրադարձ չեղավ Հայաստանի Հանրապետության վարչապետի կողմից։ Իսկ մնացածը բոլորը ամեն ինչ կանխատեսելի էր, որովհետև ազգային ժողովի ամբիոնից խոսելով, այսպես իր արդեն այդ տերմինը ինքը կարծես բերեց, մցրեց մեր խոսույթ կադաստրի վկայականի մասին, ապա հասկանալի էր, որ կադաստրի վկայականում բազմաթիվ տարածքներ, որ ինքը ակնկալում է ունենալ Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքներից, ուղղակի չեն լինելու։ Եվ բացի այն, որ ինքը չի թաքցնում այն ստրատեգիական կետերը, որոնք ադրբեջանցիների վերահսկողության տակ են, կամ այն գյուղերը, որոնք ինքը սիրում է անվանել անկլավներ, դրանք ևս այդ կադաստրում չեն լինելու, բայց ամենակարևորը, որ Թուրքիայի երազանքն է ի վերջո կատարում Հայաստանի Հանրապետության վարչապետը, և Հայաստանի Հանրապետությունով անցնող ճանապարհը, ինչպես Ադրբեջանը և Թուրքիան է սիրում ասել Զանգեզուրի միջանցքը, ևս չի լինելու կադաստրի վկայականում։ Իհարկե այստեղ դեռևս մանիպուլյացիաները շարունակում են, այն առումով, որ հստակ էր, որ երեք փորձում էին ձևակերպումներ գտնել, և կարծում եմ, որ մեկ շաբաթ հետո իրենք հաջորդ հանդիպմանը գտած են լինելու այդ ձևակերպումները, ունենալ միջանցք, բայց անունը տալ այլ կերպ, այսինքն իրավաբանորեն ինքը լինելու է միջանցք, սակայն ձևակերպումը այլ է լինելու, որովհետև դեռևս 2022-ի օգոստոսից գոնե մենք մեր քաղաքական ուժը պարզ և հստակ ասում էր, որ ակնկալիքներ Արցախից չկան, որտեղ ըստ Ալիևի հայտարարությունների ինքը փակել է Արցախի հարցը պատերազմով, և որևէ խնդիր այդտեղ չի կարող լինել, և 2022-ի օգոստոսից արդեն ակնհայտ բացեի բաց խոսվում էր Զանգեզուրի միջանցքի մասին, և երբ այն ժամանակ մենք ասում էինք, որ ակնկալիքները դրանք են, շատ շատերը մեզ ուղղակի համարում էին, որ մենք խառնվում ենք Հայաստանի ներքաղաքական հարցերի մեջ, սակայն այո, Հայաստանի իշխանությունները օգտագործելով Արցախը, վտանգելով Արցախում բնակվող 120 000 հայերին և պատրաստ լինելով զոհել և 120 000 հայերին և Արցախը, իրենք ընտրեցին Արցախը այդպես որպես մանրադրամ օգտագործելու ճանապարհը, և փորձեցին իրենց արդեն իսկ խոստումների ուղղությամբ կարգավորումներ տալ Արցախի միջոցով, այսինքն փորձել չեղարկել ժամանակին տված խոստումները, որովհետև ի վերջո ինչքան էլ խոսեն, իրենք հասկանում են, որ այնպես չի, որ Հայաստանում ժողովուրդը արդեն անվերապահորեն իրենց հավատում և վստահում է, կամ նույնիսկ այն պարագայում, որ մարսեցին Արցախը հանձնելու հանգամանքը, ամեն դեպքում իրենք չեն կարող մարսել Սյունիքը հանձնելու հանգամանքը։